Վարիրեկո, Հայաստանի իշխող կուսակցության հանրապետականի խորհրդի և գործադիր մարմնիները սովորաբար լրագրողական մեծ հետաքրքրություն առաջացնում են։ Շատ պարզ պատճառով հենց այս նիստերում քննարկված հարցերը և ընդունված որոշումները, որ կարծես ուրվագծում են ներքաղաքական օրակարգը կամ օրակարգի հարցերի մեծ մասը և նախանշում են ներքաղաքական զարգացումների ընթացքը։ Այսօր կարծես թե բացառություն է եղել լրագրողական ներկայությունը և հետաքրքրությունը կարծես թե անհամեմատ ավելի թույլ եղել, թերևս այն պատճառով, որ ամառային այս երեկոն լավագույն ժամանակ նակը չէ քաղաքականության համար։ Այդուամենայնիվ, անկախ նրանից, թե ինչ հարցեր են քննարկվել այսօրվա նիստում, իսկ դրա մասին մենք քիչ անց կտեղեկանանք, հանրային ուշադրության կենտրոնում էլեկտրաէներգիայի սակագնի թանկացման ցավոտ հարցն է։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ ազգային ժողովում հանրապետական խմբակցության ղեկավար Վարան Բաղդասարյանի հետ։ Բարերեկո, Բաղդասարյան։ Նախ սկսենք նիստերից, թե նիստից այսօր գործադիր մարմինիստը միայն տեղի ունեցել և ինչ հարցեր են քննարկվել, ինչ խնդիրների են դրանք առնչվել և եթե որոշումներ կան, ինչ որոշումներ են կայացվել։ Չէ, այսօր ընդամենը եղել են ընթացիկ հարցեր, որ ներկուսակցական հարցեր են եղել քննարկումների ընթացքում, նաև անդրադարձել ենք էլեկտրոէներգիայի սակագնի հետ կապված խնդրին, որոշակի չափով սահմանադրական բարեփոխումներին և մնացածը եղել են մեր ներկուսակցական հարցերը։ Ներկուսակցական հարցերը որոշումներ, այսպես ասած, չի կայացվել։ Լավ, սահմանադրական բարեփոխումների մասով ես ուզում եմ նիստի քննարկված հարցերին անդրադառնանք եւ այնուհետեւ մեր ժամանակի կերակշիռ մասը տրամադրենք հենց էլեկտրաէներգիայի սակագնի թանկացման հեռանկարին, հատկապես որ նիստում էլ քննարկվել է։ Սահմանադրական բարեփոխումների մասով ինչ է քննարկել, ինչ ընթացքի մեջ է, ուր ենք հասել։ Համադրական բարեփոխումների հետ կապված, դուք գիտեք, որ Վենետիկի հանձնաժողովում ներկայացվել է արդեն 3 բաժինները, և Վենետիկի հանձնաժողովը մասնագիտական խմբեր է ստեղծել, որոնք քննարկում են։ Մնացած բոլոր բաժինները, ինձ թվում է, և նաև մասնագիտական հանձնաժողովի հայտարարությունից ելնելով, մինչև հուլիսի 2-ը կհասցնեն ներկայացնեն, ինձ թվում է, որ մենք պետք է համբերենք, մինչև որ մասնագիտական հանձնաժողովը բոլոր բաժինները հասցնի ուսումնասիրի և դրանց վերաբերյալ տա դրույթները, կարևորագույն դրույթները հրապարակի և որից հետո կսկսի նաև քաղաքական կոնսուլտացիաները, լայնածավալ կոնսուլտացիաները և արդեն մենք կան եզրահանգման։ Առայժմ այդ փուլում է և մասնագիտական հանձնաժողովը աշխատում է և շատ մանրակրկիտ բաշխումները կատարել են իրենց անդամների միջև, թե ովքեր որ բաժիններով պետք է զբաղվեն։ Եվ դրա համար ժամանակ է պետք, պարզապես, որպեսզի չանենք ենթադրություններ, մենք պետք է սպասենք, որ նրանք ավարտեն իրենց գործը և հիմնական դրույթները հրապարակելուց հետո մենք կանցնենք քննարկումների արդ։ Ձեր ենթադրությամբ մոտավորապես դա ինչքան կտևի և այդ քննարկումները։ Ինձ թվում է մինչև օգոստոսի վերջերը արդեն սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովը ավարտած կլինի իր գործը և օգոստոսի վերջին, սեպտեմբերի սկզբում արդեն կլինի հանրապետության նախագահի ձեռքի տակ։ Լավ, իսկ այսօրվա նիստում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին անդրադարձ չի եղել Արտաշատ Աբովյան, բավական այսպես մեծ հետաքրքրություն առաջացրել։ Ընդհանուր ներկայացվել է այդտեղ ինչ թեկնածուներ կան, ընդամենը այդքանը, որ և ընդհանուր առմամբ, որ որևէ խոչընդոտներ չկան և ամեն ինչ կարգադրշավը գնում էր բնականոն հնով է անցել։ Ներկայացվել է, թե ինչ թեկնածուներ կան, բայց հանրապետականի դիրքորոշումը պաշտպանելը, չգիտեմ, աշխատանքը։ Հանրապետականի դիրքորոշումը պարզ է, մենք արդեն մեր որոշումները կայացրել ենք մեր թեկնածների հետ կապված և հիմնականում այդ որոշումները կայացրել են տեղական կառույցները, հանրապետականի տեղական կառույցները, որովհետև ընտրությունը թողել ենք իրենց վրա։ Լավ, հիմա կանք էլեկտրաէներգիայի սակագնի թանկացմանը, հարցը ասում եք քննարկել եք այսօր ձեր գործադիր մարմնի նիստում, ինչ այդ ազգային ժողովում տեղի ունեցան քննարկումները։ Գործադիր մարմնի նիստում ոչ թե քննարկել ենք այդ հարցը, պարզապես ամփոփել ենք հանրապետական խմբակցության հետ կապված հանդիպումը, երբ որ տեղի ունեցավ հանդիպումը պատգամարմինների ղեկավարների հետ, զեկուցենք ներկայացել գործադիր մարմնում ընթացքի մասին։ Որևէ որոշում, որևէ դիրքորոշում որոշում կայացնողը դա անկախ հանձնաժողովն է։ Հասկանալի է, սակագնի հետ կապված հանձնաժողովը պիտի բավարարի հայտը կամ չբավարարի, բայց հանրապետականի դիրքորոշման հետ կապված։ Հանրապետականի դիրքորոշումը դա արդեն մենք հայտնել ենք բազմիցս և մամուլով, որ այն բոլոր հայտերի բոլոր տվյալները, որոնք ներկայացրել են
Ցանցերը այդտեղ կան բավականին տարաձայնություններ ոչ միայն հարձաժողովի անդամների հետ կապված, այլ նաև քաղաքական գործիչների և քաղաքական ուժերի հետ կան տարաձայնություններ, եւ ես ցտում եմ, որ մասնագիտական մանրամասը ուսումնասիրություններից հետո պետք է հիմնավորված փաստարկներ ներկայացվեն եւ հիմնավորված փաստարկների շնորհիվ մասնագիտական հանձնաժողովը անի եզրակացում։ Բարոյս, ազգային ժողովում ձեր խմբակցությունում տեղ ունեցավ այդ քննարկումը, փակ քննարկումը, եւ հայկական էլեկտրական ցանցերի տնօրեն Պիբինը եկել էր ազգային ժողով, նաեւ եկել, թե դուք էիք հրավիրել, ինչու էր քննարկումը փակ, ինչ որ գիտեք, եթե փակ է, ամիջապես ենթադրություններ կարող են լինել, ինչ որ բան ունեն մեզանից թաքցնելու կամ ինչ որ բաներ կան պայմանավորվելու, որ չեն ուզում լինի լրագրողների եւ հետեւաբար նաեւ հանրության աչքի առաջ։ Դա եղել է ֆրակցիայի նիստ, խմբակցության նիստ, իսկ խմբակցության բոլոր նիստերը լինում են փակ։ Նախաձեռնությունը եղել է մերը։ Եվ ես ձեզ պետք է տեղյակ պահեմ, որ Հայաստանի Հանրապետական խմբակցությունը ուրի օրենսդրական նախաձեռնությունները կանոնակարգող հանձնախումբ, և երկու շաբաթը մեկ անգամ հանձնախումբը գումարում է իր նիստը։ Օրակարգային հարցերից մեկը նաև եղել է էլեկտրոէներգիայի սակագների թանկացումը։ Օրակարգում եղել է 4 հարց, 3 օրենքների հետ կապված, երեթե ինձ թվում է դա ձեզ այդքան հետաքրքիր չէ, որ լուսաբանեմ այդ օրենքները, որոնք պետք է մտնեին հանձնաժողովի նիստեր, և 4 հարցը եղել է դա։ Հրավերը խմբակցության կողմից է եղել, մենք հրավիրել ենք ցանցերի տնօրենին, էներգետիկայի նախարարին, հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահին և արտադրող խոշոր հիմնարկների տնօրեններին։ Քննարկումը եղել է բավականին երկար, շուրջ 5 ժամյա քննարկում է եղել, և բոլոր այն կնճռոտ հարցերը, որոնք որ բարձրացվում էին հանրության կողմից, բարձրացվեցին նաև խմբակցության նիստին։ Երկուստեք եղան պատասխաններ, ասեմ, որ այդքան համոզելու խնդիր չի եղել, որ մեկը մյուսին համոզի, յուրաքանչյուրը բերել են իրենց փաստարկները, և խմբակցության անդամները եղան շատ ակտիվ, բոլորը բարձրացրեցին իրենց ուզող հարցերը, այսինքն այն բոլոր հարցերը, որոնք հանրությունն է բարձրացնում։ Չեմ կարող ասել, որ պատասխանները բոլորը ցանցերի տնօրենի կողմից սպառուչ էին, կարծես թե չբավարարեցին այդքան մեր պատգամավորներին, և նաև պետք է ասեմ, որ դրա արձագանքներն այդքան դրական չէին նաև էներգետիկայի նախարարի և հանձնաժողովի նախագահի կողմից, և դա մեզ համար շատ կարևոր էր, որ մենք կարողացանք մեր խմբակցության անդամների շրջանակներում մեզ համար պարզաբանումներ մտցրել, այն մասնագիտական պարզաբանումներ մտցրել այն բոլոր հարցերի շուրջ, որոնք ուզում էր հանրությանը։ Եվ այսուհետ լրատվության շփումները ավելի հեշտացավ մեր խմբակցության անդամների հետ միջոցով։ Եվ նաև մեզանից հետո կարծեմ նաև քաղաքական ուժերից նույնպես հանդիպումներ էին կազմակերպել, և սա նախապատրաստական փուլ է, որ ամսի 12-ին ամենայն հավանականությամբ կլինի online բազ լսումներ, որին ներկա կլինեն բոլոր քաղաքական ուժերը և նաև լրատվությունը։ Իսկ ինչ մնում է փակ գաղտնիության մասին, դա ֆրակցիայի նիստ է, ֆրակցիայի յուրաքանչյուր նիստ է փակ, իսկ մնացած բոլոր արծասպաս հարցերը դա լուսամավել է լրատվությանը, և որևէ բան հաղթիք չի բավարարում։ Հասկանալի է, որ ասում եք ֆրակցիայի նիստ է, ֆրակցիայի նիստերը լինում են փակ, բայց այս պարագայում հարցը հանրային մեծ հնչեղություն ունի, և միգուցե ամսի 12-ին այդ իսկ պատճառով կլինեն լսումներ, ներկա կլինեն այն դեպքում, կասկածները համատացեք, որ մնում են բաց լսումներից առաջ։ Ինչ կասկածների մասին կարող է խոսքը լինել։ Մոտավորապես գիտեք, եթե մենք օրական մեր խմբակցությունում յուրաքանչյուր նիստի ժամանակ 10-ից 12 հարց ենք քննարկում, և ոչ պակաս կարևոր հարցեր, և մենք այդ բոլոր հարցերը, որից հետո որ քննարկում ենք, լիագումար նիստերի ժամանակին մեր ընդհանուր կարծիքը մենք հայտնում ենք, և նաև դուք ականատեսը կլինեք ամսի 12-ի լսումների ժամանակ հանրապետական խմբակցության անդամների ելույթները։ Պարզապես, քանի որ մասնագիտական էլեմենտներ կա, դետալներ կա, այդ մասնագիտական դետալները ճշտում էր պետք։ Նույն բանը կարծեմ արել է նաև Պարգավաճ Հայաստանը, 2 օր առաջ, չէ այսօր, չգիտեմ։ Նրանք նույնպես իրենց ֆրակցիայի նիստ, իրենց խմբակցության նիստ է, դա յուրաքանչյուր խմբակցության իրավունք է։ Դե հասկանալի է, բայց չեն կանչում, երբ որ չեն կանչում, ասում են անտարբեր են մեր հարցի նկատմամբ, դուք նույնը կասեիք, ինչու՞ չեք հետաքրքրվում, ինչու՞ չեք մարդկանց հրավիրում խոսում։ Իսկ դա բնականաբար մեր հրավերն է եղել, և մենք պարզաբանել ենք այն բոլոր հարցերը, և եթե ընդհանուր առմամբ 3 հոգու շատ են նմանի հայեր,
դա գաղտնիք չի լինում ընդհանրապես։ Իսկ այդտեղ ներկայան եղել շուրջ 40 հոգի։ Իսկ 40 հայ միտեղ հավաքվի, գաղտնիք կմնա այդ։ Դա բնականաբար իմաստը ո՞րն էր, հատկապես որ եթե ինչ-որ բան փակել լինի, ասեմ ձեզ ինչն է, ասեմ ձեզ ներողություն, ներողություն հիմա հիմա ասեմ ինչն է, ամենատարբեր մեկնաբանություններով մեր պարլամենտում, այլ մեր քաղաքական դաշտում, երբ որ մեր քաղաքական գործիչը խոսափողներ են տեսնում, լրի փոխվում են, այլ մարդ են դառնում, երբ որ լրագրողներ են տեսնում, այլ մարդ։ Այդ իսկ պատճառով մենք ցանկացել ենք շատ օբյեկտի և բաց քննարկում կազմակերպել, որը գիտենք, 1 ժամ, 2 ժամ հետո դրատությունը պետք է տեղյակ լինի այդ ամենի մասին։ Բայց դա ավելի անկաշկանդ դեպահում և մարդիկ իրանց իրական կարծիքն են, ոչ թե շոուի են վերածում, այլ իրական կարծիքներն են արտահայտում և լսում են իրական պատասխաններ։ Այդ դրա առավելությունը դա է, և եթե հնարավորություն լինի, ազգային ժողովի որոշ նիստեր կարելի է նաև այդ կարգավիճակով անել, որպեսզի մարդկանց իրական դեմքը այնտեղ մեզ համար պարզ լինի։ Տեսախցիկները, խոսափողները բավականին խանգարող հանգամանք են դառնում։ Լավ, չեմ առարկում, բայց մյուս կողմից էլ ընդունեք, որ երբ որ փակ է, ամիջապես հետարկությունն ավելի է մեծանում, ամիջապես հավաստի աղբյուրներ են ես նորից եմ կրկնում, ամիջապես տեղեկություններ են տարածվում, չեք խնդրում ավարտեմ հարցը։ Դուք խնդրում եմ, այդ փակ բառը շատ եք օգտագործում, դա հանրապետական խմբակցության նիստն է եղել ընդհանրապես։ Հասկացա, հասկացա, ասացի, հիմա շարունակեք։ Ձեր հանրապետական կուսակցության նիստն է եղել, հասկացա, խմբակցության նիստն է եղել, որ նիստը փակ է լինում, հասկացանք, հա։ Ես էլ ասում եմ, որ երբ որ փակ է լինում, ամիջապես հավաստի աղբյուրներ են հայտնվում, եւ այդ հավաստի աղբյուրները, ինչպես դուք եք ասում, քանի որ 3-ից ավելի հայի դեպքում փակ դժվար է պատկերացնել, տեղեկություններ են տարածվում մամուլում։ Հիմա ես ուզում եմ իմանալ, արդյոք այդ տարածված տեղեկությունները ճիշտ են այն մասին, որ նիստում մտնոլորտը քննարկման ժամանակ մտնոլորտը բավական լարված է եղել, որ էլեկտրացանցերի տնորենը բավական ինքնավստահ եւ նույնիսկ ագրեսիվ է դրսեւորել, նույնիսկ ինչ որ բաներ է ասել կամ ակնարկել այն մասին, որ իր տնակիրի կողքին բազմաթիվ պաշտոնյաների տներ են, որոնք եւս օգտվում են, չգիտեմ, հայկական էլեկտրացանցերի, այսպես ասած, ճակերտավոր արտոնություններից, շատերը պայմանագրային պայմանավորվածություններ ունեն, այսինքն շահերի այսպեղ բախվում կա եւ այլն եւ այլն, եւ կարծես թե սպառնալիք, որ այս ամենը կարող է ճերմել։ Մի փոքր չափազանցված է, բնականաբար յուրաքանչյուր հարց ներկայացնող պետք է ցույցաբերի ինքնավստահություն եւ պատահական չէ, որ նաեւ իրեն մոտ կար ինքնավստահություն, առաջին ես ձայնը տվել եմ նաեւ իրեն, եւ բնականաբար ինչ որ ձեւով պետք է կարողանար ազդել լսարանի վրա, եւ նա բերում էր իր փաստարկները։ Բայց դա ես մենք ավելի շատ անվանեցինք ցանկություններ։ Իսկ բնականաբար ոչ մենք, ոչ էլ առավել եւս հանձնաժողովը ցանկություններով շարժվող չէ։ Իրոք, բնականաբար եղել են նաեւ նման հարցապնդումներ, որ իսկ եթե իր տնակի կողքի ապրողները ինչ-որ մեկը օգտվում են բաշի ցանցերից, դա իրենց թերացումն է։ Իրենք չպետք է թույլ տան, որ որևէ մեկը օգտվի, եթե կան նման նեգատիվ երևույթներ։ Եվ մենք չենք ասում, որ ընդհանրապես ամեն ինչ այնտեղ հարթ է եղել, բնականաբար նորմատիվով սահմանված 11.2% կորուստներ այսօր իրենք չեն ներկայացի 12.8 թե ինչքան այդ մոտավորապես այդ տեսքի կորուստներ, այսինքն կան նեգատիվ երևույթներ, որոնք որ կատարվում են, բայց ավելի շատ այդ 17 դրամը, 17.08 դրամը ես ավելի շատ ցանկություն եմ մտածում եմ, որ դա իրենց ցանկությունն է, որ ինչքան նրանով ավելի շատ տանեն, ավելի շատ շահութաբերություն ունենան, բայց դա այդպես չէ, որ դրանք պետք է ինչքան ինչ-թե որ ներկայացնեն, հանձնաժողովը պետք է դա հալածյուղի պես ընդունի եւ հիմնավորի։ Դրա համար պետք են հիմնավորումներ։ Դրանց բառ օրինակներից մեկը այն շքեղությունները, որ հանրությանը շատ տրեսված է, դրանք մեքենաներ կլինեն, առանձնատներ կլինեն, վարձակալությամբ վերցրած ինչ-որ գրասենյակներ, դրանք բացարձակապես որևէ մեկը սակագնի հաշվարկի մեջ չի ընդգրկվելու։ Դրանք չեն ընդգրկվելու, որոնք իրենք ընդգրկել էին։ Եվ այդ իսկ պատճառով բնականաբար պետք է շիկանար մտնելորտը նաեւ շիկանալը եղել է զուտ մասնագիտական վեճերի, հարցապնդումների, պատասխանների միջոցով է եղել այդ շիկացումը, եւ այդ շիկացումը բավականին օգտակար էր, որպեսզի ավելի շատ բացահայտումներ անենք։ Եվ ես ասեմ, եթե այնտեղ լինեին լրագրողներ, այնտեղ բաց լիներ լսումները, այդքան անկեղծ խոսակցություն չէր լինի, ինչպես որ եղավ այդտեղ անկեղծ խոսակցություն։ Բայց դուք տեսնում եք, դուք եթե եք նշում, որ որևէ բան մենք է գիտենք, որ դա գաղտնիք չի մնալու, որովհետև լրագրողները անմիջապես դրան մոտ են, նույնիսկ կարող են լսել, եթե շատ ուրشادի լինեին, մենք չենք հեռացել լրագրողներին, եւ ամեն մի դուրս եկող անդադ բնականաբար 5 ժամ տևած բանակցությունների ժամանակ, խորհրդակցության ժամանակ մարդիկ անդադ դուրս են գալի եւ բոլոր ազատ շփվում են լրագրողների հետ։ Այս է եղել ընդհանուր մտնոլորտը։ Այն պահից, երբ որ արդեն հայտնի էր
էլեկտրոէներգիայի սակագնի թանկացման հեռանկարի մասին, երբ որ հայտը ներկայացվեց, բազմաթիվ անդրադարձեր եղան, էներգետիկայի նախարարը հայտարարեց, թե թանկացումը Հայաստանից կախված չէ, պատճառը Հայաստանի էլեկտրական ցանցերում վատ կառավարումը և գողությունն է։ Սա որպես իշխող կուսակցություն չեք պատրաստվում քաղաքական կամ իրավական ավելի ճիշտ գնահատական տալ և դատարան դիմել, եթե գողության փաստ կա։ Մի քիչ ձևակերպումը ավելի խստացված է, երբ որ հարցը գնում է, թե ինչն է պատճառը այդքան մեծ թվեր ներկայացնելու, այնտեղ կարող է ասել, կարող է նաև լինել ինչ-որ ձեր նշած երևույթները, գողություն կամ մյուսները, բայց այս բոլոր քննարկումների արդյունքում նորից եմ ասում, չեմ բացառում, որ եղել են նեգատիվ երևույթներ, կլինեն նեգատիվ երևույթներ, բայց ես ավելի շատ այդտեղ ցանկությունը տեսա, որովհետև այն բոլոր էլեմենտները, որոնք ներկայացրել էին այդտեղ, որպեսզի ընդգրկվի սակագների մեջ, օրինակ այնտեղ նույնիսկ տողեր կար, որը արձանագրել էր հանձնաժողովի նախագահ, հանրային ծառայությունները կարգավորող, հետո իրենք գրություն են ուղարկել իբր թյուրիմացություն է, այսինքն ենթադրեն 3-7 միլիարդ դրամի ցեմենտի ձեռքբերում, որը դա աբսուրդ է բավական բացարձակապես, և նորից հետո նրանք երեքում են տվել, որ այդտեղ սխալվում է տեղի ունեցել, շփոթմունք է և այլ մեքենա սարքավորումներ և այլն, և այդ տողը ընդհանրապես չի վերցվել սակագնի հաշվարկի համար։ Դեռ կարող են նորից էլի սխալ, դեռ կա դրուց ուսումնասիրության փուլում և չեմ ուզում պարզապես տեղողականություն ցուցաբերել, ինձ թվում է, որ ամսի 17-ի, 18-ի կոմերը կլինի հանձնաժողովի նիստը, դեռ դառնից առաջ կլինեն լսումներ, մինչև լսումները ամսի 12-ը։ Ավելի մանրամասն ուսումնասիրած կլինի հանձնաժողովի անդամները և նրանք լսումների ժամանակ ավելի ցայտուն տվյալներ կներկայացնեն, որից հետո մենք կսկսենք արդեն եզրահանգումներ անել։ Այսպես ասած, լրիվ ուսումնասիրությունները կատարված չեն։ Մինչև մեր հանդիպման օրը հնարավորինս չափ ինչքան որ ուսումնասիրություններ կատարված էին, ես անկեղծ պետք է ասեմ, որ իրենց ներկայացրած թիվը համենայն դեպս իմ և իմ խմբակցության պատգամավորների համար հիմնավոր չէ։ Բարև Բազյան, ամբողջ ցանն այն է, որ մենք հիմա խոսում ենք այս անգամվա թանկացման մասին, բայց վերջին տարիներին արդեն 4-րդ անգամն է թանկանում և ամեն անգամ նույն պատմությունն է։ Հետո ներկայացնում է ինչ-որ մի թիվ, ցանկություն, հետո քաղաքական կուսակցություններ, այդ թվում նաև իշխող կուսակցությունը, ժողովուրդը պայքարում են, հետո այդ թիվը ինչ-որ մի կերպ իջնում է, կարծես թե արդեն ընկալման մեջ հանրության ստանում է այն թիվը, ստացվում է այն թիվը, որը նախապես պլանավորված էր թանկացնել, հետո քաղաքական ուժերը եւ հանրությունը տոնում են իրենց հաղթանակը, որ պայքարեցին եւ թանկացավ ոչ թե 17 դրամով, այլ ենթադրենք 7 դրամով, բայց իրականում այդ 7 դրամն էլ թանկանալու հիմքեր առանձնապես։ Մեր իրականության մեջ, երբ ցանկացած երկրում յուրաքանչյուր սեփականատեր հետապնդում մեր շահերը, և նա պետք է զգտի ինչքան հնարավոր է ավելին տանել։ Եվ որոշ նաև բամբասանքի ձևով ասում են, նախորդ պայմանավորվում են իշխանությունների հետ, որի իբր նրանք բարձր գին ներկայացնեն, հետո իջեցնեն, այսինքն իշխանությունը ցանկան հանրային նկալման մեջ վերջապես գնում են նա, որ ժողովուրդը դուրս եկավ փողոց և միտինգների միջոցով իջեցրեցին, դա որևէ իշխանության ձեռք չի տալի։ Այսօր այդ օբյեկտիվ տվյալները, որով մենք ասում ենք հիմնավորումները, որ պետք է բերեն, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ոչ թե որպես քաղաքական գործիչ, ավելի շատ մեր այն ցանկությունն է, որպեսզի ապագայում 1 տարի, 5 տարի, 10 տարի հետո մենք էներգետիկ համակարգը չվնասենք։ Այսինքն, եթե մենք այսօր լինենք այն իշխանությունը, որը պնդենք, որ այսօր սակագները պետք է իժանանա, այլ չպետք է թանկանա, վաղը հյուսը դրա համար վտանգենք ատոմբականի անխափան գործունեությունը, ջեկերինը, մյուս արտադրող կազմակերպությունները և աշճանաբար տարեք դեպի քայքայման, ինձ թվում է, որ մի քանի տարի հետո մեր մասին որևէ մեկը դրական բան չի խոսի։ Շատ լավ։ Այլ խնդիր է, որ մենք ունենք լուրջ վերահսկողության ու ժեղասման խնդիր, դա լրիվ այլ խնդիր է, ունենք ներդրումների խնդիր, որպեսզի վերահսկողությունը ներդրումների միջոցով մենք կարողանանք կատարելագործել, գնացնել էլեկտրոնային տարբերակի, որ այդ մեր ասած նեգատիվ երևույթները, գողությունները, մյուսները կարողանանք կրճատել։ Այդ մեխանիզմների մասին արդեն կա հայեցակարգ, որը էներգետիկայի նախարարը արդեն ներկայացել է, ներկայացվել է նաև վախշի ցանցերին, որոնք պետք է այդ հետազոտությունները կատարեն և մեզ տան պատասխաններ։ Պարոն Պատասխան, այն ինչ որ դուք ասում եք, նույնությամբ, գրեթե նույնությամբ, ասվել է դեռևս 2001-2 թվականներին,
մեր էներգահամակարգը չվնասելու մասին եւ այլն եւ այլն այդ պատմությունները մենք 2001 թվականից լսել ենք բայց ձեր իշխանության ժամանակահատվածում այս տարիներին էներգահամակարգը արդեն վնասել ենք ես հիշեցնեմ որ այն ժամանակ 4 բաշխիր ցանցեր ունեինք դրանք միավորվեցին հետո վաճառվեցին կարծեմ թե բրիտանական օֆշորում գրանցված ինչ-որ մի ընկերության հետո դրանք հայտնվեցին ՌԱՕ ԵՍ-ի ձեռքին որպես ցեփականություն հետո ազգային ժողովը մի օրենք ընդունեց ըստ որի ընկերությունների մասնավորեսման հիմնական նպատակ որպես օրենսդիրը նշում էր էլեկտրաէներգիայի անխափան ու ուսալի շուրջօրյա մատակարարումը սպառողներին ընկերության կառավարման արդյունավետության եւ բաշխի ցանցելի հուսալիության բարձրացումը Բաշխիթ ցանցերի վերազինման, ընդլայնման եւ զարգացման համար ներդրումների գրավման, ներգրավման ապահովումը, մատակարարված էլեկտրաէներգիայի դիմաց գումարների կանձումը եւ որպես հետեւանք էներգետիկայի բնագավառի ընկերությունների ֆինանսական վիճակի բարելավումը, ինչպես նաեւ պետական բյուջեի համալրումը։ Հիմա այս ամբողջ թվարկածից հուսալիության բարձրացում, ֆինանսական միջոցների ապահովում եւ այլն եւ բացի փողերը կանձելուց ինչ է տեղի ունեցել։ Անդորում ես պետք է նշեմ, եթե մի փոքր ավելի երկար պատմական էքսկուրս կատարեք 90-ական թվականներից մինչև այսօր, չեմ ցանկանում դրույթ 90-ականների սկիզբը հիշեցնել, էլեկտրոէներգիա չլինելը կամ հովարային անջատումները։ Վերականգնվեց վերջացած։ Վերականգնվեց, որից հետո մեզ պետք էին այնպիսի սեփականատերեր, որոնք նաև վիճակի լինեն ներդրումներ կատարելու, որ կարողանան գիշերձով բարելավել, որովհետև մենք այդքան ֆինանսական հնարավորություններ չունենք, որ մեր ներդրումների միջոցով կարողանանք այդ ամենը չկարգավորել։ Բայց այսօրի վերջում, եթե մենք հաշվարկ ենք կատարում, այդ ներդրումը իր շահույթների հաշվին սեփականատերը թենց այդ բանը մեծ ցանկություն չունի, որովհետև դա անց դու դա հետ վերադարձ իրեն, երբ որ ներդրումներ կատարի եւ կորուստները կրճատի, որպես այդպեսին հետ վերադարձ չկարող լինել։ Այսինքն մենք ունենք օրենսդրական նախաձեռնություն, օրենսդրական փոփոխության խնդիր։ Եթե մենք շահագրգռվենք այսօր սեփականատիրոջը, որ կորուստների նվազման պայմաններում կարող է ինչ-որ չափով ընդհանրեն 3% ներդրումների արդյունքում կորուստները նվազում են։ Այդ 3%-ից 1.5%-ը գնաց ցակագների կրճատմանը, 1.5%-ը իրենց շահույթներին, այդ ժամանակ տվյալ կազմակերպությունը շահագրգռվածություն կունենա ներդրում կատարելու։ Այսօր մեզ խնդրում է ներդրումներ ներգրավելը։ Մենք կամ պետությունը պետք է ներդրումներ անի, որպեսզի կարողանա կորուստները կրճատի, որ ցակագների վրա քիչ ազդեցություն ունենա։ Իսկ դա լուրջ թվերի մասին է։ Իսկ այսօր էներգետիկայի նախարարությունը արդեն ներկայացրել է մի հայեցակարգ, որտեղ քիչ ներդրումներով հնարավորն է, որը հնարավոր լինի այդ ներդրումները կատարել, այդքան մեծ ազդեցություն կարող է ունենալ, բայց կորուստների վրա վերահսկողությունը կարելի է բավական լուրջ սահմանել։ Իսկ ինչ մնում է ձեր նմատի, ձեր նշած տվյալների հետ կապված, ես ասում եմ, այո, այսօր բնականաբար, եթե այդ ամբողջ արդյունքները մենք ստացած լինեինք, այսօր մեր դժգոհությունը չէր լինի նաև բաշխի ցանցերի ղեկավարությունից եւ բաշխի ցանցերի Իմ ասածն էլ այն է, այդ է որ տեսեք օրենք ընդունել ենք, որպեսի մասնավորեցրել ենք այդ ցանցերը, որպեսի եւ ֆինանսական ապահովվածությունը լինի եւ ներդրումային ապահովվածությունը լինի եւ հուսալիությունը լինի եւ բոլորը լինի։ Այս տարի հնարավորություն ունենք մեր ժամանակը չի ներում, եթե մենք նաեւ ուսումնասիրենք պայմանագիրը, թե պայմանագիրն ինչ հնարավորություններ է տալի։ Նրանք ունեն իրենց շահույթը, այսինքն սա պայմանագրին է վերաբերվում, եւ ունեն նորմատիվային 12.2%։ Կորուստ, կորուստ։ Նորմատիվայինը դա է 12.2%, որը այսօր մեր գիտահետազոտական ինստիտուտները աշխատում են, եւ 12.2%, երբ որ մեր գիտահետազոտական ինստիտուտը ներկայացնում է, բաշխի ցանցերը դժգոհում են, ասում են մենք չենք ֆինանսավորում, մենք սան համաձայն չենք, մենք 13-ին ենք համաձայն։ Նույնիսկ ֆինանսավորում 24-ին համաձայն։ Դրա համար դա ցանկություն է պարզապես, դա պարզապես ցանկություն է։ Ես մասնագետների հետ էլ զրուցել եմ, ասենք շատ երկրներում այդ կորուստների տոկոսը 5% է։ Եվ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը սահմանում է, եղբայր 5%-ից ավել ցակագնի մեջ չպետք է լինի։ Պետք է մեր հնարավորությունները թույլ տա, որպեսզի այդ կորուստները լինեն 5%։ Այսօր նորից եմ կրկնում, մեր հնարավորությունները, մեր տեխնիկական հնարավորությունները թույլ չի տալի, որ մենք 5% շրջանակների մասին խոսենք։ Եվ դուք կարող եք խոսել, եթե այդ մասնագետները օբյեկտիվ մասնագետներ են, իրենք 12.2%-ը դա բոլոր մասնագետները գնահատում են նորմալ եւ գիտահետազոտական ինստիտուտները։ Եվ այդ ամբողջ վեճը գնում է այդ 12.2%-ին, որ իրենք չեն համաձայնվում, սեփականատերը չի համաձայնվում։ Ական ենթադրենք ցեղ մաշվածությունը եւ չգիտեմ մնացած տեխնիկական պայմանները բանը նպաստավոր պայմաններ են ստեղծում կորուստների մեծացմանը, բայց ինստիտուտը համապատասխան հիմնավորվում է որ 12.2%-ից չպետք է բարձր լինի։ Այդ իսկ պատճառով նաեւ այդ բեժն է գնում։
մենք այսօր խոսում ենք 5-6%, 5-6%-ի համար մեզ շատ մեծ միլիարդավոր դոլարների ներդրումներ է պետք։ Մենք պետք է այդ աղբյուրները կտնենք։ Մենք մասնավորեցել էինք, որպեսզի այդ ներդրումները լինեն։ Ոչ, չկա այդ պայմանագրում նման իրենց պարտականությունների թերացման հետ կապված, դա էլ խնդիր է, որ կարող է չեն կատարել իրենց բոլոր պարտականությունները, բայց այդ կորուստների իշեցման հետ կապված մեր պայմանագրում նվագետեր նշված չի։ Հիմա պարոն Բաղդասարյան, ստացվում է, որ այլ ցանցերը կարող են այնպես չլինի, որ ես այսօր եկել եմ այդ ցանցերի պաշտպանելու կամ բան, պարզապես բան չունեմ ասել։ Մենք այդ երասին դեռ երկար խոսելու առիթ ունենք, երբ որ հանձնաժողովի միջև հանձնաժողովի կարծիք։ Շատ լավ, բայց ի՞նչ է ստացվում, որ ասում եք մասնավոր ընկերությունը եւ պիտի սպասարկի իշահը։ Իշահը սպասարկելու համար 11.2-ից չէ 13% կամ 15% կարող է գրել բան։ Չի գրել։ Այդքան կորուստները կան, դա գրելով չի։ Կորուստները կա, դա այսինքն այդ կորուստները ինչի հիման վրա են առաջացել։ Իրենց կառավարման թերասման հետ կապված են առաջացել, տես, կան տարբեր նեգատիվ երևույթներ, ասում են կան գողություններ, կան մյուսներ կան, այսինքն այդ կորուստները փաստացի կան, այսօր 12-ից ամեն մի տոկոս, ամեն մի տոկոսը 1.5 միլիարդ դրամ արժի, ամեն մի տոկոս կորուստ է։ Ես գիտեմ, մոտավորապես կորուստները Հայաստանի փոքր հիդրոէլեկտրակայանների առանձնացած ամբողջ էլեկտրաէներգիան է, մոտավորապես այդ քանակի կորուստ ունեն։ Բայց ստացվում է ինչ, որ հայկական էլեկտրացանցերը պիտի կորուստներ ունենա 11.2%, այն պարագայում, երբ որ այլ երկրներում այդ տոկոսը շատ ցածր է։ Պիտի ճոխություններ, ես խնդրում եմ, դուք կարող եք երկու զարգացած դատարան Կանադայի օրինակը բերեք, որտեղ Կանադան աշխարհում մեկչնչին հասնող արտադրանք էլեկտրոէներգիա ամենամեծ քանակն է արտադրում եւ ամենավերջին տեխնոլոգիաներն ունեն այնտեղ, ամենավերջինը։ Բարո, պատասխան, մենք ատոմային էլեկտրակայան ունենք։ Շատ ներողություն, բայց դա չի նշանակում, որ դա կարող է կորուստների հետ կապված, դուք կարող եք տարբեր երկրների բերեք, դա 11-ը, 12-ը, 13-ը, 8-ը, 7-ը, տարբեր թվեր կան։ Այսօր մեր հնարավորությունները, եթե դուք կգտնեք մի որևէ գիտահետազոտական ինստիտուտ, որը հաշվարկ կանի, որ մեր այսօրվա պայմաններով 8%-ը, 9% կամ 0.5%-ն է, մենք կարող ենք այդ հարցի շուրջ նաև բանակցություններ վարել։ Լավ, այսօր հիմնավորվածը 12.2%-ն է, որը նույնիսկ իրենք դրան չեն համաձայնվում։ Լավ, հիմա 11.2% կորուստ, չգիտեմ ինչ ճոխություններ, թանկարժեք մեքենաների վարձեր եւ այլն եւ այլն չեն առնչվում։ Առնչվել են մինչեւ այսօր։ Ոչ։ Որևէ կերպ չեն առնչվել։ Որևէ կերպ կարող է առնչվածնել, ենթադրենք մեքենան իր ամորտիզացիան դուրս գալով իր ծառայական մեքենան կարող է ինչ-որ չափով հաշվարկված լինել։ Իսկ այս անգամվա իրենց ներկայացված հայտով բացարձակապես դրանք որևէ ազդեցություն չեն կարող ունենալ սակագնումից նախկինում նույնպես։ Այսօր նաև հանձնաժողովի նախագահ այդ մասին հայտարարություն արեց։ Դա պարզապես հանրության մեջ մի խոսակցություն ենք ցե, որ նրանց մեքենաների բանի հաշվին մեր ժողովուրդը չպետք է այդ սակագները բարձրացնի ու այդ գումարները մուծի։ Այդ հարցը լրիվ ամփոփիչ ձևով, լրիվ սպառի ձևով պատասխանը տվեց հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի նախագահը։ Ստացվում է, որ այդ կորուստները բարձր են, այդ ճեղությունները։ Իրենք ներկայացրել են դրա մեջ, այդ 17 դրամի մեջ իրենք ներկայացրել են, բայց հանձնաժողովը չի ընդունել դա։ Ամեն տարի իրենք ներկայացնում են։ Էլի շատ ծախսեր են ներկայացնում, մեքենասարքավորումների ձեռքբերումներ, ցեմենտի, գաճի, ես չգիտեմ ինչի ձեռքբերումներ, բայց դա չի նշանակում, նա ինչ ներկայացնում է, պետք է հանձնաժողովը։ Պարոն Բաղդասարյան, դուք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի անկեղծորեն ինչ եք մտածում, եթե հայկական էլեկտրացանցերը բարեխիղճ կառավարում ունենար եւ այդ նեգատիվ երևույթները չլինեին, մենք այսօր այս սակագինը կունենայինք եւ դարձյալ թանկացնելու կարիք կունենայինք։ Բնականաբար, բնականաբար ես ասում չես, թանկացման հետ կապված կան օբյեկտիվ հիմնավորումներ, որոնք անխուսափելի են։ Հիմա ես չեմ ուզում նորից անդրադառնամ ատոմականի 80-րդ ավել կանգնած այդ իրավիճակին, որը բերեց իր բնականաբար ինֆլացիան, որը բերեց իր բնականաբար իր ազդեցությունները։ Կան այնպիսի պայմաններ, որոնք անխուսափելի են, բայց եթե կան նման նեգատիվ երևույթներ եւ կան այդպիսի նեգատիվ երևույթներ, որոնք կարող են իրենց ազդեցություն ունենալ, եւ դա արդեն հանձնաժողովը կարտահայտի, այդ նեգատիվ երևույթները հանձնաժողովը չի ընդգրկելու, այն օբյեկտիվ բոլոր փաստարկներն են ընդգրկել։ Փաստնային է, որ թանկանալու է։ Եվ ասեմ, եթե որևէ ֆորս մաժորային իրավիճակներ չլինեն, եթե մյուս տարի ես չեմ ուզում ցանկանալ, որ մյուս տարվա մասին ինչ-որ բաներ ասել, կան գումարներ, որոնք մյուս տարվա սակագնից պետք է դուրս գան, բայց մենք որևէ մեկը չգնենք, ջրառատությունը ինչպես կլինի, սակավաճուր կլինի տարին թե չի լինի, չգիտենք ինֆլացիա կլինի թե չի լինի, նմանատիպ տարբեր երևույթներ կան, եւ կան ինչ-որ կանխորոշումներ անել, եւ թե մյուս տարվա մեջ ինչ կլինի, նորից կթանկանա սակագինը, չի թանկանա, դա մասնագիտությունը այդքան լուրջ չի համարվում։ Արդյունքում ստացվում է, որ հայկական էլեկտրացանցերը այսքան կորուստ ունի, այսքան ճոխություններ ունի, այսքան 11.2%-ը դա նորմատիվային կորուստ է, 11.2%-ը պիտի վճարենք մենք։ 11.2%-ը դա նորմատիվային կորուստ է,
որը եւ այն մնացած ավելները, որը որ կա, մենք ասում ենք, այդտեղ ուսումնասիրությունների լուրջ խնդիր կա։ Իսկ մնացած բոլոր այն օբյեկտիվ պատճառները, որոնք դատոմականի հետ է կապված եղել, սակավաճիրության հետ է կապված եղել, կան օբյեկտիվ հիմնավորումներ եւ բոլոր արտադրողները նաեւ դեր ներկայացրել են իրենց հայտերը։ Երբ որ արտադրողների ներկայացած հայտերը բերում ենք հանրագումարի եւ հեցի հայտնենք համատում, դրանց կան հավոր տարբերություններ։ Արտադրողներն ավելի բարձր են ու ենթակառակ արտադրողների հաշվարկով, մեր հաշվարկով սակագինը շատ նորմալի շրջանակներում է։ Իսկ նրանց ներկայացած հայտը բավականին ուռեցրած է։ Իսկ մենք հիմնվում ենք արտադրողների վրա, որովհետև արտադրողներն իրենք են ներկայացրել։ Դե ի՞նչ ազդեցություն է ունեցել իրենց արտադրողը սակագինի վրա։ Լավ, ափսոս մեր ժամանակը սպառվեց մի փոքր հետո։ Սա երկար, բավականին երկար մասին էլ կարելի էր խոսել, բայց մեր ժամանակը։ Մենք լսումներից հետո ձեզ ավելի շատ հարցեր կծակեն լսումներից հետո, իհարկե, եւ ես պատրաստ եմ նաեւ լսումներից հետո նորից բեկանքում եւս հանդիպել։ Շնորհակալ կլինեմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Շնորհակալություն զրույցի համար, այսքանը սա երկրի հարցը ծրագիրներ, ես այսօր զրուցում էի ազգային ժողովում հանրապետական խմբակցության ղեկավար Վարան Բաղդասարյանի հետ, աշխատեք լավ մնալ։